Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ճանապարհային անվտանգության խնդիրների վերաբերյալ այսօր զրուցելու ենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային քաղաքականության բաժնի պետ Արևիկ Պողոսյանի հետ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, Տիկին Պողոսյան։ Շատ ուրախ եմ, որ հրավիրեցիք ձեր հարցազրույցին։ Խոսելու ենք ամենակնճռոտ հարցերի մասին, ճանապարհներ, իրավիճակ, վերահսկողություն, որ հաճախ վարորդների, ուղևորների դժգոհությունների տեղիք է տալիս։ Սկսենք այսպես սկզբից։ Ճանապարհաշինության գործընթացում անվտանգության ինչ չափորոշիչներով եք առաջնորդում, կան դրանք, հստակ են, եւ որոնք են դրանք շեշտադրումները, ինչին եք հետևում հատկապես։ Ճանապարհային ոլորտում աշխատանքներ կատարելիս առաջնորդվում ենք նախ եւ առաջ արդեն ճանապարհների մասին օրենքով, շինարարական նորմերով եւ այլ կանոններով։ Ճանապարհաշինության գործընթացում առաջնորդվում ենք նաեւ ճանապարհների կառուցման եւ հիմնանորոգման նախագծերով։ Ճանապարհաշինության ընթացքում ըստ նախագծի ճանապարհը կահավորվում է անվտանգության տարերով, նախագծում նախատեսվում են երթևեկության կազմակերպման տեխնիկական միջոցներ, որոնք համապատասխանեցվում են ընդունված որոշումների հետ։ Դրանց այդ բոլոր կարգերի մեջ կան հատուկ ուղենիշներ, հստակ կոնկրետ, ասենք, նշումներ, թե ինչ բաներով պիտի հետևեք, ինչ տեխնիկական չափորոշիչների պիտի համապատասխանի անվտանգության իմաստով ճանապարհը։ Բնականաբար ունենք ապրանքային ճանապարհներ շինարարական նորմեր, ապրանքային ճանապարհներ, որտեղ հստակ նշվում է, թե ինչ կանոններ պետք է պահպանեն ճանապարհները կառուցելուց, հիմնանորոգելուց, ինչ ճանապարհի նշաններ պետք է դնեն, ինչ անվտանգության միջոցներ պետք է ձեռնարկեն, նույնիսկ կապված ճանապարհի հարակից մասում կառուցվող օբյեկտների, թե ինչ նորմերով պետք է առաջնորդվեն։ Կնշեք դրանցից մի քանիսը կոնկրետ կա, մի քանի բան, օրինակ ճանապարհին հարակից ինչ տեսակ շինություններ է թույլատրվում կառուցել, ինչը չի թույլատրվում, մի քանի օրինակ ուղղակի, որպեսզի պատկերացում կազմեն մեզ լսողները։ Գոյություն է շինարարական նորմեր, կոնկրետ թե ճանապարհին հարակից տարածքում ճանապարհի պաշտպանական գոտի կա, ըստ ճանապարհների, ապրանքային ճանապարհների մասին օրենքի։ Օրինակ միջպետական նշանակության ճանապարհների մասով մինչև 70 մետր կառուցվող ճանապարհի հարակից մասում կառուցվող օբյեկտների համար անպայման պետք է ստանան մեր կողմից թույլտվություն, ներկայացնելով համապատասխան նախագիծ, նշելով օբյեկտը, թե որտեղ է գտնվում այդ օբյեկտը եւ մուտք ու ելքը, թե ինչպես պետք է կատարվի ճանապարհից։ Դա շինարարական նորմերով հստակ նշվում է, թե ինչ հեռավորության վրա պետք է գտնվի այդ կառույցը, ինչ անվտանգության միջոցներ պետք է ապահովի, նույնիսկ մենք ունենք կառավարության որոշում, որը որ կարգավորում է հանրապետական պետական նշանակության ճանապարհներին հարակից տարածքներում կառուցվող շինությունների վերաբերյալ, որտեղ նույնիսկ որպես այդպեսին նախադրում է այն նախագծերը, որոնց մուտքը եւ ելքը պետք է կատարվի ոչ թե հենց անմիջապես հանրապետական եւ միջպետական նշանակության ճանապարհից, այլընտրանքային տեղական նշանակության ճանապարհ։ Լավ, ճանապարհային նշանների առումով ինչ առանձնահատուկ այդպես ուղեցույց ունեք։ Ունենք կառավարության որոշում, որով կարգավորվում են հենց ճանապարհային նշանների տեղադրման կանոնները, ոչ միայն ճանապարհային նշանների, այլ նաև լուսացույցների, գծանշումների հետ կապված, թե ինչ անվտանգության միջոցներ պետք է կիրառել, ինչ նորմերով դա պետք է իրականացնել եւ այլն։ Լավ, այդ ամենը ենթադրում է մասնաճանապարհային աուդիտ, որը մինչև բուն այսօր Հայաստանում եղած ճանապարհների վիճակին ձեր գնահատականին անդրադառնալ եք ձեր նշած կանոնների եւ ուղենիշների առումով անդրադառնանք նոր կառուցվող ճանապարհների խնդրին։ Այդ ամենը ենթադրում է, որ պիտի իրականացվի աուդիտ, ենթադրում են կոնկրետ մասնագետներ, որոնք ճանապարհի փաստորեն նախագծման, որքանով հասկանում են, ինչպես նաև շինարարության եւ ավարտական փուլում պիտի իրականացնեն աուդիտ։ Ճիշտ եմ հասկանում։ Այո, կա ճանապարհային աուդիտ տերմինը, բայց
Լիճան, ասեմ, որ ճանապարհային ենթակառուցվածքների մասով մենք միջազգային փորձին համապատասխան ներդրված ճանապարհային աուդիտ չունենք։ Ճանապարհային երթևեկության համակարգության լավ մասնագետներ ունենք, որոնք իհարկե չունեն որակավորում չեն ստացել, համաստակից չեն ստացել եւ չեն որակավորում մեր ճանապարհային անկախ աուդիտի մասնակիցների հավաստակումը Հայաստանում չի կատարվում որպես այդպեսին դերևս այս ուղղությամբ Հայաստանը պարտավորվել է Հայաստանի ճանապարհային անվտանգության ոլորտում ներդնել Եվրամիության ճանապարհային անվտանգության ստանդարտները SEPA-ի շրջանակներում Հայաստանը ԵՄ համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համագործակցության ստանդարտներին համապատասխան երկու հրահանգ պետք է ներդնենք պարտավորված ենք, մեկը դա վերաբերում է ճանապարհային ենթակառուցվածքների անվտանգության կառավարման, մյուսը եվրոպական ճանապարհային ցանցի թունելներին վերաբերող նվազագույն կանոններն են, որոնք որ պետք է կիրառենք պես Այդ առումով ուրեմն ներկայումս մենք փոփոխություններ ենք իրականացնում ավտոմобильային ճանապարհների մասին օրենքով, որտեղ հստակ կնշվի ճանապարհային աուդիտին ներկայացվող պահանջները, թե ինչպես պետք է վերապատրաստվեն մասնագետները, որպեսզի որակավորում ստանան, ինչ պահանջներ պետք է ներկայացնել այդ մասնագետներին, նաև նախատեսվում է հստակ այդտեղ ճանապարհային ստուգումներ իրականացնելու ինստիտուտը ներդնել, ինսպեկցիա, այսպես կոչված, այնպես որ գործը շատ ունենք անում։ Բայց ներկայում կարամ ասեմ, որ ճանապարհային դեպարտամենտը ՈՒԱԿ-ի կողմից ճանապարհների պահպանման շահագործման շրջանակներում իրականացում են ճանապարհային ստուգումներ, որը կարելի է ասոցացնել, ասենք մոտիկացնել ճանապարհային աուդիտի ոլորտում իրականացվող գործառույթներին, բայց դա ամբողջական չի, պահպանման շահագործման մասով։ Յուրաքանչյուր տարի պարբերաբար ճանապարհային պահպանման եւ շահագործման մասնագետները ամիսի մի քանի անգամ գնում են ստուգայցեր են անում, ակնադիտական ստուգումներ են անում, արձանագրում են այն բոլոր թերությունները, որոնք առկա են ճանապարհային անվտանգության մասով վերլուծություն են անում եւ դրա վերահսկման ուղղությամբ իրականացնում են համապատասխան միջոցառումներ։ Մինչև ուրեմն մեր մասնագետների գնահատականին նորից հաջորդ փուլին անցնել, ուզում եմ ասել, տեղեկանանք, թե արդյոք փաստորեն այս փուլում, կառուցման փուլում միջազգային փորձագետներ, եթե մենք չունենք, ներգրավում են, օրինակ նույն այդ հսկայածավալ աշխատանքները, որ անում ենք հյուսիս հարավը եւ այլն, այդտեղ միջազգային փորձագետներ ներգրավում են, գոնե որովհետեւ ոնց հասկացա մենք չունենք։ Դա պահանջ է, այո, ճանապարհային աուդիտ, որպես այդպեսին իրականացվում է հյուսիս հարավի մասով, դա պահանջ է անպայման պետք է իրականացվեն ճանապարհային աուդիտ, բայց որպեսզի մենք տեղայնացնենք դա նաև մեր պետական բյուջեով իրականացվող ճանապարհաշինության ոլորտում, մենք պետք է ունենանք այդ ինստիտուտը, ներկայում մենք դա չունենք։ Մենք ներգրավում ենք միջազգային ճանապարհային աուդիտի մասնագետների, որոնք բնականաբար իրականացնում են ճանապարհային աուդիտներ, սկսած նախագծման վաղ փուլից, մինչև որ շահագործման ընդունումից հետո երաշխիքային սպասարկման ժամկետը։ Պարզ է։ Իսկ կոնկրետ մեր բուհերում, փաստորեն այսօր մեր բուհերում որևէ մասնագիտական առումով մասնագետ չենք պատրաստում, հա? Այդպես է ստացվում, տեղյակ եք։ Մենք մասնագետներ պատրաստում ենք, բայց կոնկրետ եթե հարցը վերաբերում է ճանապարհային աուդիտի, ճանապարհային աուդիտը ինքը պետք է ունենա համապատասխան փորձ, աշխատանքային փորձ, ինժեներական, այս ճանապարհի ոլորտին առնչվող ինժեներական ոլորտում։ Այսինքն ճանապարհային աուդիտը դառնալու համար կոնկրետ միջազգային հենց կոնկրետ SEPA-ի հրահանգներով կոնկրետ պահանջներ է դրվում, որը որ պետք է ունենա ճանապարհային աուդիտ։ Այսինքն մասնագետի դա համալսարանի մակարդակով դեռևս ուսուցանելը արդիական չէ։
Այսինքն մենք պետք է ունենանք փորձ ունեցող մասնագետներ, որոնց վերապատրաստելով դարձնենք ճանապարհային աուդիտներ։ Ինչպես պիտի վերապատրաստենք, օրինակ, ինչպես եք պատկերացնում այդ Դա երկարատև գործընթաց, ես ենթադրում եմ, որ դա երկարատև գործընթաց է, որովհետև մենք դեռևս օրենսդրական փոփոխություններ իրականացնելու փուլում ենք գտնում ու այս գործընթացում մենք ակնկալում ենք նաև մեր դոնոր կազմակերպությունների աջակցությունը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը չունի նման փորձ, ճանապարհային աուդիտի ինստիտուտ, իսկ ըստ յուրաքանչյուր քայլի դրա ներդրման մենք իհարկե աջակցության կարիք ունենք։ Լավ, անդրադառնանք արդեն մեր ճանապարհների վիճակին, այ դուք ասացիք, հասկանալի է, որ գործընթացը աուդիտի իմաստով հետևելու այդ կարգերը, ընթացակարգերը չունենք եւ այդ առումով իրավիճակը այսպես դնենք մի կողմ։ Հիմա փաստացի ինչ ունենք ճանապարհներին, այդ ամենը բարբերաբար ասացիք եղած մեխանիզմներով վերահսկվում է, գնահատական տրվում է, փորձ է արվում քայլեր անել։ Ըստ այդ գնահատականների, ինչպիսին են Հայաստանում մեր ճանապարհների վիճակը, ինչ որ եթե աստիճանակարգ ենք, ինչ որ դասակարգ ենք, ինչ որ գնահատական ունեք։ Որպես ներողություն, մի վարքյան այստեղ այս հարցը կկրկնեմ։ Ինչ որ բովազդային հա։ Իմ հարցը հիմա նորից կրկնեմ, հա? Թե չէ, իմ հարցը ոնց որ թե ձեր պատասխանից սկսեց, չէ? Հարցից վերջը հարցը վերաբերում է նրան, երևի որ եթե չունենք ներդրված ճանապարհային աուդիտի համակարգ, այդ դեպքում ինչպես ենք իրականացնում հսկողությունը։ Եկեք հարցը, ասենք իմ հարցը ավարտեմ այն առումով, որ վերջին հատվածը հարցից նա էր, որ եթե ունենք գնահատման ինչ-որ համակարգ, այդ հետազոտություններով, ինչպիսի վիճակ է այսօր Հայաստանում, ձեր ունեցած պատկերացումը, ձեր գնահատականը, խոսքը համակարգից դուրս, այն համակարգը, որ այսօր ունենք, միջազգային ստանդարտներին թեկուզ չի համապատասխանում, բայց ունենք, չէ, ինչ-որ մի համակարգ, որով պարբերաբար ասացիք օրինակ ՊՕԱԿ-ը վերահսկում է եւ որոշակի եզրակացություններ անում է։ Ինչպես եք գնահատում, կա ինչ-որ սանդղակ։ Այո, սանդղակ նախ ասեմ, որ ճանապարհները ըստ իրենց ինտենսիվության կարգերով են դասակարգվում, ըստ դրա էլ երբ որ հիմնանորոգում եք ենթադրեք, օրինակի համար հիմնանորոգում է ճանապարհը, դա պարտադիր օրենքով է դա արդեն նախատեսված, որ պետք է իրականացվի տեխնիկական հսկողություն։ Դա իրականացվում է վարակավորված կազմակերպությունների կողմից, որոնք վերահսկում են ճանապարհը շահագործող, ճանապարհ հիմնանորոգող կամ կառուցող կապալառու կազմակերպությունը, ինչպես է իրականացնում իր աշխատանքները։ Եվ բարբերաբար վերջիններս, այսինքն տեխնիկական հսկողություն իրականացնող կազմակերպությունները, այցեր են կատարում այն տեղանքներ, որտեղ իրականացվում է հիմնանորոգումը։ Եվ բարբերաբար պետական մարմին, այսինքն նախարարությանը ներկայացնում են հաշվետվություններ, թերությունների վերաբերյալ արձագանքում են, թե կոնկրետ ամեն ինչ արդյոք իրականացվում է ըստ նախագծին համապատասխան։ Նաև քանի որ հիմնանորոգման աշխատանքների իրականացման ընթացքում կարող են առաջանալ որոշակի խնդիրներ, արդյոք սկզբնական նախագծում անհրաժեշտություն կա իրականացնել փոփոխություններ, որոնք որ խոչընդոտում են աշխատանքների վերջնական ավարտելուն թե ոչ։ Բացի այդ, սպասարկման աշխատանքների առումով ճանապարհի Հայաստանում ճանապարհային ցանցի սպասարկման աշխատանքների շրջանակներում ճանապարհային դեպարտամենտը իրականացնում է ճանապարհների ամառային եւ ձմեռային սպասարկման աշխատանքներ։ Բարբերաբար, այսինքն հսկողություն է իրականացում օրվա կտրվածքով բոլոր սպասարկող կազմակերպությունները, ճանշինները արձագանքում են բոլոր այն խնդիրների վերաբերյալ, որոնք որ առկա են մեր ճանապարհներում։ Իսկ կա այդ սանդղակով գնահատման միշ, ասենք, չգիտեմ, 100
կամ 10 բալային համակարգով մեր ճանապարհները գտնվում են օրինակ այսպես գնահատեմ, ասենք 5-րդ կամ 3-րդ կամ չգիտեմ 7-րդ մակարդակի վրա, այդպիսի նիշ ունենք, գնահատական ունենք։ Գնահատական նիշեր ունենք, այո, եւ դա օրենսդրությամբ կարգավորվում է, այսինքն ունենք լավ ճանապարհներ, բավարար, վատ եւ շատ վատ։ Այդ ըստ կանոնների այդպես է դասակարգվում։ Հիմա ես իհարկե դժվար եմ ձեզ թվեր ասել, թե կոնկրետ ըստ տոկոսային հարաբերակցության, թե դրանցից որը քանի տոկոս է կազմում, բայց իհարկե մեր մոտ իրականացվում է նաեւ նման վերլուծություն եւ գնահատում։ Լավ, Տիկին Պողոսյան, իսկ գիտեք, որ շատ հաճախ բանավեճեր են ծագում եւ մասնագետները, նույն վարորդները, ճանապարհային անվտանգության մասնագետները անդադ բողոքում են ճանապարհների սպասարկման վերահսկման այն կարգից, որ գիտեք, որ ամեն ճանապարհային հատվածները սպասարկվում են ըստ մարզերի, չէ՞, ամեն մարզ պատասխանատու է իր հատվածական ճանապարհների համար, ոմանք ասում են, որ ավելի լավ է լինի մեկ ընդհանրական մարմին, որ բոլորը վերահսկեն մեկ տեղից, մեկը մյուսի վրա չգցի, ճանապարհի որոշ հատվածներ շատ վատ վիճակում են, մարզպետարանները ասում են, ասենք, չգիտեմ, համայնքապետարանն է մեղավոր, մի խոսքով, այս պատմությանը դուք շատ լավ տեղյակ եք։ Այս առումով ինչ կարծիք ունեք, արդյոք կարգը պիտի փոխվի կամ մտածում եք այդ մասին։ Նայեք, մեր օրենսդրությամբ հստակ սահմանված է, թե ճանապարհը տնօրինողը ով է։ Այսինքն, օրինակ, միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհների մասով տնօրինողը հանդիսանում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքային նախարարությունը։ Մարզային ճանապարհների մասով, մարզային կամ տեղական նշանակության ճանապարհների մասով տնօրինը համարվում մարզպետարանները։ Ու այս բաժանման առումով ես գտնում եմ, որ դա ավելի ճիշտ է, որովհետև հաշվի առնելով, որ յուրաքանչյուր մարզ ինքը ավելի արդյունավետ կարողանա կառավարել իր տարածքում գտնվող իր մարզի շրջանակներում գտնվող ճանապարհների ցանցը, շատ ավելի ճիշտ կլինի, որ դա իրականացվի հենց մարզպետարանների կողմից։ Իսկ հանրապետական միջպետական ճանապարհների մասով հսկողությունը իրականացվում է ճանապարհային դեպարտամենտ կողմից։ Այսինքն դուք գտնում եք, որ հիմա գործող կարգը արդյունավետ է, չէ՞, քանի որ հիմա այդպես է ստացվում։ Ինքը կարգը չէ, գիտեք ոնց է, կոնկրետ եթե հարցը վերաբերում է սպասարկմանը, ես գտնում եմ, որ կարգը շատ թերի է եւ վերաբանայման կարիք ունի, որովհետեւ կարգը մշակվել է, ընդունվել է դեռևս 2011 թվականին եւ նույնիսկ ֆինանսավորման միջոցները, որոնք նախատեսվել են այն ժամանակ, այդ ժամանակվանից ոչ մի վերանայում չի իրականացվել։ Չասած կյանք առաջ է գնում, բայց սպասարկման որակը բնականաբար չի փոխվել։ Այս առումով այս աշխատանքներն են դառնում։ Հա, պրակտիկորեն փորձը ցույց է տալիս, որ փաստորեն այդ գործընթացը հենց այդպես էլ հիմա ըստ էությանը առանձին մարզերով եւ բաներով սպասարկվում է եւ արդյունավետությունը այնքան էլ բարձր չի, չէ՞, այդպես չէ։ Արդյունավետությունը կախված է ոչ թե դրանից, որ դա մարզպետարաններն են իրականացնում, թե պետական մարմինը հանձնած նախարարության, այլ արդյունավետությունը գալիս է նրանից, որ հստակ պետք է սահմանել կոնկրետ միջազգային փորձին համապատասխան սպասարկման որակը բարելավելու նպատակով ինչ լրացուցիչ միջոցառումներ պետք է իրականացնել։ Այսինքն հիմա նայեք, ճիշտ է, սպասարկումը իրականացվում է ըստ կապալողների հետ կապված պայմանագրերի, բայց սակայն ֆինանսական միջոցների սովորության պայմանավորված որոշակի կանոններով նախատեսված գործառույթներ չեն իրականացվում։ Այսինքն պետք է մենք վերանայենք ֆինանսավորման դաշտը։ Գուցե նաև վերահսկման, հա? Այո, բնականաբար նաև վերահսկման։ Օրինակ այժմ աշխատանքներ են տարվում ամառային զգարային սպասարկման ավելի արդյունավետ կազմակերպման ուղղությամբ։ Իհարկե խնդիրը ֆինանսական է, որտեղ միջազգային պրակտիկան ցույց է տալիս, որ սպասարկման վրա պետք է մեծ գումարներ ներդնել առավել արդյունավետ իրականացնելու համար, քանի որ ճանապարհները լավ պահպանելով ավելի քիչ գումար է ծախսվում հիմնանորոգման վրա։ Մենք պետք է աշխատենք նաև այս ուղղությամբ ֆինանսական ներդրումները
մեծացնելու ուղղությամբ։ Կարծում եմ, որ մինչև տարեվերջ մենք ունենանք ճանապարհների սպասարկման նոր կարգ, որը որ հաշվի կառնի այն բոլոր նորամուծությունները, որոնք իրականացվում են միջազգային պրակտիկայում, եւ ճանապարհների սպասարկման որակը կբարձրանա։ Այսպես ճանապարհային անվտանգության առումով այսպիսի մի բավական արդեն աշխարհում հայտնի հասկացություն կա, սև կետեր, այդ black point-երը, որոնք որ հատկապես այն հատվածներն են, որտեղ հաճախ են վթարներ լինում, մարդկային զոհերի պատճառ են դառնում, այսինքն տարբերաբար հետազոտությունների արդյունքում այդ հատվածները հայտնաբերվում են, վերանորոգվում են, գուցե ճանապարհը ինչ-որ առումով փոխվում է, անվտանգային խնդիրները հաշվի առնելով։ Հայաստանում նման գործընթաց կա, արդյոք դուք ունեք որևէ համագործակցության որևէ ձևաչափ, ասենք նույն ոստիկանության կամ պատասխանատու այլ կառույցների հետ, եւ այս ուղղությամբ ինչ աշխատանք է կատարվում։ Այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, որովհետև վիճակագրական տվյալների համաձայն վերջին 10 տարիներում Հայաստանում ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհերի թիվը աճել է։ 2010 թվականին այդ թիվը եղել է 294, 20 թվականին այն հասել է մինչև 348։ Այս առումով Հայաստանում ճանապարհային անվտանգության ամենաբարձր մակարդակին հասնելը անհրաժեշտ է ձեռնարկել Գերի լսած կնեք Vision 0, տեսլական 0 եւ անվտանգության համակարգի մոտեցման քաղաքականությունը։ Այս մոտեցումը կամրագրվի նաեւ Հայաստանի ազգային ճանապարհային անվտանգության ռազմավարությամբ 2021-2040 թվականներին, որի առաջիկա 5 տարիների համար կնախատեսվի գործողությունների ծրագիր, որտեղ կամրագրվել այն հիմնական միջոցառումները, որոնք պետք է իրականացվեն։ Պետք է նշեմ, որ իդեպ ճանապարհային ներդրումային բանկի տրամադրված դրամաշնորհի շրջանակներում իրականացվում են Հայաստանի ճանապարհային անվտանգության այլաման ծրագիր, որի շրջանակներում կատարվում են համապատասխան հետազոտություններ, այսպես կոչված սև կետերն են հայտնաբերում, ճանապարհների վրա առավել վտանգավոր կետերը որոշվում են ոստիկանության հետ համագործակցության շրջանակներում, իրենց ցույց տանում ենք այն բոլոր վիճակագրական տվյալները, որոնք որ կապված են ճանապարհին տեղ ունեցած վթարային հետևանքների հետ կապված, ուսումնասիրությունները արվում են միջազգային փորձագետների ներգրավմամբ, հավաքող փորձագետների ներգրավմամբ, որոշվել են նաև դա հիմա արդեն փաստորեն արվում է, այո, իհարկե, Vision 0-ի ուժի մեջ մտնել, այսպես ասեմ, որովհետև նաև մեզ լսողներին օգնենք, տեղեկացնենք, որ այո, Vision 0-ի ուղղությամբ աշխատանքները կատարվում են, մշակվել է ռազմավարություն այն Հայաստանում նույնպես ընդունելու համար, բայց դա ընդհանրապես գործընթացի նոր սկիզբն է Vision 0-ի առումով։ Շարունակություն է, այո։ Սերտերի մասով աշխատանքը սկսվել է ձեր փաստորեն։ Այո, դա իրականացվում է եւ դա շարունակական է լինելու։ Արդեն մի շարք պետական եւ հանրապետական ուսումնասիրության ճանապարհները արդեն մեկնարկել են այդ սև կետերի հայտնաբերման եւ ճանապարհների բարելավման ծրագիրը։ Դա պատմական գործընթաց է։ Ինչպես կոնկրետ դա ինչ է ենթադրում, ինչ է արվելու։ Ունենք, ասենք, քանի կետ ունենք այսօր հայտնաբերված եւ ինչ է ենթադրում այնտեղ անել։ Նայեք, ոստիկանություն տրամադրում է կոնկրետ տեղեկատվություն այն ճանապարհների վերաբերյալ, որտեղ շատ հաճախ տեղի ունենում ճանապարհատրանսպորտային պատահարներ։ Այդ տվյալների հիման վրա ճանապարհային դեպարտամենտի անվտանգության աշխատողների մասնագետների կողմից իրականացվում են շրջայցեր, որտեղ ուսումնասիրում են, թե ո՞րն է այդ վթարների պատճառները, կոնկրետ ինչ բարելավումներ պետք է իրականացվի, այսինքն առկա է արդյոք այն բոլոր միջոցները, ճանապարհային նշանները, լուսացույցները, գծանշումները, որոնք պետք է առկա լինեն տվյալ ճանապարհի անվտանգությունը ապահովելու նկատմամբ եւ իրականացնել ճանապարհի բարելավումներ։ Ըստ ճանապարհային ես հիմա դժվարում եմ թվեր ասել,
որտեղ դա իրականացվում է ճանապարհային դեպարտամենտի կողմից, բայց դա բարբերաբար գործընթաց է։ Դա բարբերաբար գործընթաց է եւ ճանապարհային դեպարտամենտը ունի համապատասխան ստորաբաժանում, որը որ իրականացնում է այդ գործողությունները։ Լավ, եթե թվերով հնարավոր չէ զուտ բարելավում ասված է այս դեպքում ինչ է ենթադրում։ Նշաններն են փոխում, գոտիներն են երթևեկության լայնացնում, նեղացնում, ինչ են անում։ Լայնացնել, նեղացնել իհարկե դա արդեն հիմնանորոգում է ճանապարհի, ոչ։ Իրականացվում է կոնկրետ ճանապարհային նշանների, լրացուցիչ ճանապարհային նշանների, լրացուցիչ լուսացույցների, ինչպես նաև անցումների, լրացուցիչ անցումների տեղադրման միջոցով։ Նաև կարող են լինել այնպիսի դեպքեր, երբ որ անհրաժեշտություն է առաջանում կոնկրետ, ասենք, այդ ճանապարհահատվածը բարեկարգել, դա ընդգրկվում է ճանապարհների հիմնանորոգման ծրագրում եւ հիմնանորոգման միջոցով իրականացվում է տվյալ ճանապարհի անվտանգության ապահովման խնդիրը։ Լավ, այ խոսում եք Vision Zero-ի մասին, ուզում եմ մի փոքր էլ դրան անդրադառնանք, ասենք, որ նաև դա այժմ կառավարությունում նախագիծը արդեն պատրաստ է, եթե ես չեմ սխալվում, քննարկման փուլում է, չէ՞, հաստատման փուլում պետք է Vision Zero-ին Հայաստանը պատրաստվում է միանալ, որը աշխարհի շատ երկրներում հանգեցնում է նրան, որ անվտանգության առումով իրավիճակը թեթևանում է, զոհերը քչանում են, որոշակի գործողություններ է ենթադրում տարբեր բնակավարներում, որոնք պետք է իրավիճակը փոքրինչ շտկեն, որը Հայաստանում այսօր բավականին վատթար է։ Ճանապարհաշինության առումով կոնկրետ դա մեզ ինչ կտա Vision Zero-ի ընդունումը։ Vision Zero-ին ճիշտ ասած պետք է հասնել նախ առաջ, որովհետև Vision Zero-ն չէ ինձ եթե, այսինքն մենք պետք է ապահովենք, որպեսզի ճանապարհներին առաջացած երթևեկությունից առաջացած զոհերի եւ ծանր վիրավորների քանակը նվազի 0-ի։ Իսկ դրա համար գործողություններ պետք է անել։ Հենց ինքը ներքին աուդիտի համակարգի ներդրումը, ամբողջությամբ ներքին աուդիտի ինստիտուտի ներդրումը, հենց օգնած է դրան։ Այսինքն ճանապարհի նախնական նախագծից մինչև նույնիսկ շահագործման փուլը ամբողջությամբ պետք է աուդիտի ենթարկվի։ Այսինքն ճանապարհային անվտանգության մասը։ Այսինքն եթե շահագործող կամ կապալառու կազմակերպությունը ճանապարհի շինարարության իրականացնելիս կամ հիմնանորոգելիս չեն պահպանում ճանապարհի անվտանգության կանոնները, այսինքն չեն իրականացնում, հաշվի չեն առնում, որ դա պետք է իրականացնել ճանապարհի անվտանգության կանոններին եւ նորմային համապատասխան, աուդիտը դա անմիջապես դրան պետք է արձագանքի։ Եվ բնականաբար դա պետք է հաշվետվությամբ ներկայացվի պետական կառավարման մարմնին։ Եվ հաջորդ փուլին ըստ փուլերի իրականացում, ես ասի ճանապարհի սկզբնական նախագծից մինչև շահագործում։ Մյուս փուլի կապալառու կազմակերպությունը իրավունք չունեն անցնելու, մինչև չապահովի ճանապարհային աուդիտի կողմից արձանագրված բոլոր թերությունները, որ մինչև չվերացնի դրան։ Բացի այդ, մենք նաև ես ասացի, որ մենք նախաձեռնել ենք նաև ճանապարհային արտաքին ճանապարհների մասին օրենքի նախագծում փոփոխություն հենց ճանապարհային անվտանգության մասին, որը նաև այնտեղ մենք պետք է իրականացնենք վթարային բարձրության հատվածները, դրանք հետ սրկետեր եւ ցանցի անվտանգության վարկանիշավորման համակարգիներ, որը որ կոնկրետ արդեն օրենսդրորեն մենք սահմանենք այն բոլոր կանոնները, որի համաձայն պետք է բարբերաբար իրականացի, ոչ թե ասենք ինչ-որ ծրագիր պետք է որ հենց սերկետերը հայտնաբերի, այլ դա կլինի բարբերական իրականացվելի գործողություններ։ Այսինքն ճանապարհային դեպարտամենտը ինքը կունենա բոլոր այն ճանապարհների այն հատվածները, որտեղ առկա ճանապարհային անվտանգության խնդիրներ եւ համաձայն իր տարեկան գործողությունների ծրագրում իրականացնի այդ կետերի փայլման միջոցառումներ։ Դա իհարկե դեռևս
մենք օրենսդրական փուլում ենք, բայց շուտով մենք հուսով ենք, որ այս նախագիծը կտնենք շրջանառության մեջ։ Շնորհակալություն։ Նաև օրենքի նախագծում կամրագրվել է ճանապարհների սպասարկման համակարգի արդիականացման կապված միջոցառումներ, որոնք որ դա իհարկե այն գործողություններն են, որ հիմա իրականացնում է ճանապարհային դեպարտամենտի սպասարկող եւ պահպանող համապատասխան ստորաբաժանման բաժնի կողմից, սակայն ճանապարհային անվտանգության մասով կդրվեն պարտադիր պահպանման ենթակա գործառույթներ, որոնք որ նաև կբարձրացնեն այս առումով նաև ճանապարհային անվտանգության պահպանման արժանը։ Անկախ Բոլորս շատ հույսով սպասում ենք մեր ճանապարհների բարելավման օրվան եւ այս բոլոր փոփոխություններին։ Շատ շնորհակալություն Տիկին Պողոսյան զրույցի համար, հանգամանալի բացատրելու համար։ Սպասենք հուսով, որ այդ բաղձալի փոփոխությունները շուտ կլինեն։ Շնորհակալ եմ ձեզ ինձ հնարավորություն տալու համար, որպեսզի բացահայտենք մեր այն բոլոր պլանները, որոնք որ նախատեսում ենք իրականացնել ճանապարհային անվտանգության բարելավման հարցում։ Շնորհակալություն, ամփոփենք, սիրելիներ, եկեք բոլորս հիշենք, որ ամեն օր տանից դուրս գալով բոլորս դառնում ենք երթևեկության մասնակից, որտեղ պատասխանատու ենք ոչ միայն մեր կյանքի համար։ Կհանդիպենք, սպասություն։